այո, կային ցուցարարներ, որոնք զինված էին եւ որոնք նաեւ կրակել են այդ հավաքի ընթացքում, հատկապես գիշերվա հավաքի ընթացքում մարտի 1-ի, եւ ոստիկաններ են զոհվել, եւ ոստիկանությունը ուժ է կիրառել, դրա հետևանքով մարդիկ են մահացել, սպանվել։ Սա լրիվ ուրիշ ֆոնով ես ներկայացնում իրադարձություն։ Իհարկե, պիտի օրվա իշխանությունը պատասխանատու է իր իշխանավորման ընթացքում տեղի ունեցող ցանկացած իրադարձության համար, թե լավ, թե վատ։ Բայց Սերժ Սարգսյանի թիմակիցները, Սերժ Սարգսյանի սատելիտները գնացին հակառակ ճանապարհով, այսինքն առաջին սցենարով ներկայացնելու, որ ասենք կար արյունարբու իշխանավոր, որ ուղղակի որոշեց Երևանի կենտրոնում քաղաքացիների սպանել։ Ընդ որում չեն էլ շատ դեպքերում չէին էլ հիշատակում, որ սպանվածների մի մասը ոստիկանության ներկայացուցիչներ են։ Առնվազն երկուսը եւ սպանվողներից 3-4-ը սպանվել են այնպիսի զինատեսակներով, որը ոստիկանության ձեռքին չի եղել։